Als geiles Mädchen muss das sein. Das Thank you.
inkomen. Inkomen. Stop. Համասարը սխալ ենք այն է, մրցավարություն անում եք դուք, թե չէ։ Սխալ ենք այն է։ Գնայինք ու մկայն է, Մարիա։ Աշիվը Մարիա, ինչ է պրծա, 15-30, ինչ է սա։ Ես աստում, չէ։ Բացր ասա Աշիվա։ Են կողմը։ Thank you.
ძველეს ავლეს პარტაპული. Ուշադի խաղարա լսում ես ուշադի մի անջատ ասես ես դուտո խաղի ուշադի շարժվում ես խաղում բարձր հաշվում ես հայ հավաքեցի ուշադի Thank you.
հատ հավաքվի։ Ինչ եք եղել 4-ը միջի՞
Thank you.
դիտակը նստի։ Շատի շարժվում ես հենց առաջի գնդակից, գնդակից վերև դեպի շարժվելով, ասեցի դեմի հուշադի։ Շարժվի։ Չպտնես։ Ոչ ինչ հուշադիտ կեզ ասեցի։ Stop! Stop! Սխալեք կան։ Բարձր հաշվում եք։ Ժուրի խնած ասք։ Շարժվի։ Շարժվում եք։ Շաբիր ես գնդակ։ Ա, 30 հավասար։ 30 հավասար։ Ինձ նայ, զարդում եմ, քնածես։
Maman gurtur. Arasın zırıl.
Du will nicht essen. Das ist morgen. Ja, Nem, você não sei, que é positivo. Masha, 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 Masha. Bravo! Vai para o trek, chuchu. Încă avem care aici ceva să ne... Mama, încă avem care aici ceva să ne...